Մենք Եղեռնի համալիրում ենք։ Վիճակը շատ աննկարագրելի վատ է։ Անտերության մատնված, հյուրերից քողարկված մի մաս, որ գտնվում է համալիրի և Եղեռնի հուշարձանի միջև։ Հետաքրքիր է, քանի աշխատող են պահում սրանք թղթի վրա, որ ընդհանրապես մարդու ձեռք չի կպնում ես անտառին կամ ես արահետին։ Մի հոգի հավեսով աշխատող մարդ լինի, բարձր աշխատավարձով 200 000 դրամով, 250 000 դրամով, առավոտից իրիգուն կխնամի հոյակապ ձևով։ Բայց իհարկե աշխատողներ կան թղթի վրա, 10 հոգի, որոնք որ մի ամսական 2-3 000 դոլարի չափով փող են դուրս գրում և յուրացնում են, դա 100%, որովհետև չի կարող այգին հիմնարկ չունենա, աշխատողներ չունենա։ Սա պատկեր է։ Այսպես ենք հարգում մեր անցյալը, մեր պատմամշակութային բոլոր հուշարձաններին, բայց որ ուրիշ երկրներում մի փոքր մատակպնում, աշխարհով մեկ գոռում ենք, ոչնչացնում են մեր հուշարձանները և այլն։ Սա ոնց որ մի ավիրակ լքված քաղաքի մի հատված լինի։